Դրան ավելի մանրամասն մանրադարձ կլինի։ Սյուսելի Մոսկվայի և Վաշինգտոնի դիրքորոշումների միջև տարբերությունը որն է։ Գիտեք, այդտեղ հետևյալը ճիշտ կլինի ավելի կորեկտ, որ Բրյուսելի, Վաշինգտոնի և Մոսկվայի դիրքորոշումների վերաբերյալ պատկերացումներ ձևավորեք Բրյուսելի, Վաշինգտոնի և Մոսկվայի հայտարարությունների վրա հիմնվելով։ Որտեւ իմ կողմից կորեկտ չի, ես իրենց դիրքորոշումը ձևակերպեմ, իրենք հաջորդ պահին ասեն, չէ, մի քիչ այդպես չի մեր դիրքորոշումը, այսպես թող, իրենց հայտարարությունների վրա հիմնվեք և ձեր պատկերացումները ձևավորեք։ Ոչ թե չեմ ուզում, այլ ճիշտ չի լինի, ոչ թե չեմ ուզում ձեզ հետ կիսեմ, այլ ճիշտ չի լինի, որտեւ ես իրենց խոսնակը չեմ, իրենք թող դրա մասին խոսեն։ Դավիթ Լևոնյան, ԱՄԵԿ Պլյուս հեռուստաընկերություն, պարոն Փաշինյան, անվտանգության խորհրդի քարտուղարը Նովայա։ Ներողություն, նաև այն պատճառով, որ այդտեղ շատ նրբություններ կան, որոնք մեկնաբանության բան ունեն, տեղ ունեն, որովհետև դիրքորոշումը ինքնին ձևակերպած, բայց ինքը մեկնաբանության շատ մեծ հարց ունի։ Հիմա օրինակ, ներողություն եմ խնդրում, հա, ձեզնից ժամանակ վերցնելու համար։ Օրինակ, նույն այդ ձեր հիշատակած բանակցային փաթեթներում, կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում տեղի ունենալիք հանրաքվե, որը կարտահայտի համաժողովրդական հանրաքվե, որը կարտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտություն։ Ես նախադասության մասին խոսել եմ։ Ես թվում է, թե նախադասությունը ոնց որ թե ամեն ինչ պարզ գրած է։ Իրականում այնքան տասնյակ նրբություններ կան, սկսած կողմերի միջև համաձայնեցված, այդ նշանակում է, որ օրինակ համաձայնեցված ժամկետ, այդ նշանակում է, որ կողմերը 100 տարի կարող են այդ ժամկետի շուրջ չհամաձայնվել, համաժողովրդական ժողովրդ և բնակչություն, Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչություն և այլն և այսպես շարունակ։ Իրականում ես փորձում եմ ձեր հարցին այլ հարցերի մեջ անուղակի պատասխաններ տալ, բայց նաև այնքան չմանրամասնել, որ մայրաքաղաքներից որևէ մեկից հնչի հայտարարություն կամ պարզաբանում, որը դիսոնանս կառաջացնի։ Դրա համար ճիշտ կլինի իրենց դիրքորոշումների վերաբերյալ իրենց հայտարարությունների ձեզրակայություն անեք, որովհետև այդ հայտարարությունները իրանք այնուամենայնիվ դիվանագիտական բառապաշար և ձևակերպումներ են պարունակում և տեղ-տեղ կարող են տարընթերցումների տեղի տալ։ Մի կողմը դա մեկնաբանի մի կերպ, երկրորդ կողմը մի կերպ, դիրքորոշման հեղինակը երրորդ կերպ, դիրքորոշման հեղինակը Հայաստանի հետ խոսելիս մի կերպ, Ադրբեջանի հետ խոսելիս երկրորդ կերպ, երրորդ կողմի հետ խոսալիս երրորդ կերպ, ցավոք այդպես է, լինում երբեմն։ Որոշ գործընկերների կողմից, ոչ միշտ և ոչ բոլորի կողմից, բայց երբեմն և ոմանց կողմից։ Դավիթ Լևոնյան, ԱՄԵԿ Պլյուս հեռուստաընկերություն։